Մեծանուն գիտնական աստրաֆիզիկոս գրող եւ նկարիչ Գրիգոր Գուրզադյանը այսօր կդառնար 94 տարեկան։ Այդ առիթով Երևանի քաղաքապետարանի Հայարտ մշակութային կենտրոնը նախաձեռնել էր հուշերեկո, որին ներկա էին մշակութի նախարար Արմեն Ամիրյանը, Գրիգոր Գուրզադյանի որդին, նույնպես աստրաֆիզիկոս Վահագն Գուրզադյանը եւ բազմաթիվ հյուրեր։ Ներկաների առաջին անգամ հնարավորություն են ունեցել տեսնելու Գրիգոր Գուրզադյանի գեղանկարչական աշխատանքները։ Երեկոն նշանավորվել է նաեւ Հայարտ մշակութային կենտրոնի տնօրեն Ռիտա Շարոյանի մեծանուն հայի մասին պատմող տիեզերք նապի մեջ հեղինակային ֆիլմի դիտումով։